Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության նախկին պետ Հովհանես Թաումյանն այսօր դատարանի դահլիճում հայտարարեց, որ համաձայն է իրեն ներկայացված մեղադրանքի հետ։ Միանալով գործով անցող մյուս ամբաստանյալների միջնորդությանը, Թաումյանը դատարանին խնդրեց իր նկատմամբ նույնպես արագացված դատական կարգ կիրառել։ Հիշեցնենք, Հովհանես Թաումյանը մեղադրվում է քրեական օրենսգրքի 308 հոդվածի առաջին մասով՝ պաշտոնական լիազորությունները չարաշահելու կամ ծառայողական պարտականությունները չկատարելու համար շահադիտական կամ այլ շահագրգռված հարվածությունից ելնելով, որը պատժվում է առավելագույնը 4 տարի ժամկետով, ինչպես նաև նույն հոդվածի երկրորդ մասով պաշտոնական լիազորությունները չարաշահելը, որը անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ եւ պատժվում է ազատազրկմամբ 2-ից 6 տարով։ Հարգելի դատարան, հարգելի պետական մեղադրող, ես նախաքննության ամբողջ ընթացքին չեմ խոչընդոտել եւ քանի որ իմ նախկին գործընկերները նման միջնորդություն են ներկայացրել, ես էլ եմ միանում եւ համաձայն եմ արագացված դատականության կարգ կիրառելու դեմ չեմ։ Լավ, հասկանալի է, մեղադրանքի հետ համաձայն եք։ Այո։ Ընդարձում է գործ նարագացված դատականության կարգով քննելու իրավական հետևանքները, այսինքն որ զրկվելու է պաշտական հետևանքների վերաբերյալ դատարանի հետևությունները վերակնության կարգով բողոքակելու հնարավորություն։ Այո։ Լավ, նստեք։ Նշենք, որ մեղադրող դատախազ Հարություն Հարությունյանն այսօր, երբ ներկայացնում էր Կոմիտասի Պողոտայում տեղի ունեցած սպանության գործը, բավական ուշագրավ հանգամանք հայտնեց, նշելով, որ Թաումյանը հանցագործին թաքցրել է ազգային ժողովի պատգամավոր հանրապետական Լևոն Սարգսյանի խնդրանքով։ Բրան Բաղդասարյանին ավելորդ քաշքի մեջ գցելու վերաբերյալ իր մտերը, ազգային ժողովի պատգամավոր Լևոն Սարգսյանի խնդրանքը բավարարելու եւ նրան ծառայություն մատուցելու շահագրգռվածությունից ելնելով, Վրան Բաղդասարյանին քրական պատասխանատվությունից զերծ պահելու եւ այդ կերպ Լևոն Սարգսյանին առավել հաջողանալու դիտավորությամբ, Վրան Բաղդասարյանի մեղավորությունը հիմնավորող ապացույցները նախաքննական մարմնին խեղաթուված ներկայացնելու նպատակով իր պաշտոնական դիրքը օգտագործել է ծառայության շահին հակառակ։ Այսպիսով այսօր դատարանում Թաումյանը ընդունեց իրեն ներկայացված այս մեղադրանքները, թեև հիշեցնենք, որ վերջինիս փաստաբան Վաղինա Գևորքյանը Ազատություն ռադիոկանին ավելի վաղ տված հարցազրույցում ասել էր, որ Թաումյանը չի ընդունում իրեն հասցեագրված մեղադրանքները։ Այսպիսով դատավորը բավարարեց Թաումյանի միջտորտությունը եւ որոշեց գործը քննել արագացված դատականության կարգով։ Հաջորդ դատական նիստը կկայանա մարտի 20-ին, այդ օրը մեղադրողը հանդես կգա մեղադրական ճարով։